ամեն դեղի համար փոխհատուցման միջին գին ենք հաշվել եւ այդքան ենք փոխհատուցելու։ Եւ ձեր ասած տարբերակով մենք դեղանյութն ենք, չէ՞։ Որ մենք ոչ թե դեղի ֆիրման ենք, ասում ենք, այսինչ բրենդի դեղը, մենք դեղանյութը, որովհետեւ ասենք օրինակ կա անալգին, կա 100 ֆիրմա արտադրում է անալգին։ Մենք անալգին դեղանյութն ենք ֆինանսավորում եւ ոչ թե ասենք արտադրության երկիրը, կա դանիական, կա գերմանական, կա հնդկական, կա հայկական եւ այլն եւ այլն։ Մենք արտադրողի հետ չենք, մենք դեղանյութը, որովհետեւ բնության մեջ սկզբունքորեն անալգինը անալգին է։ Ինչպես թթվածինը թթվածին է, ջրածինը ջրածին է, չնայած չգիտեմ, երևի ինչ որ նրբություններ կան։ Քիմիական անվանումն է, այո, շատ ճիշտ եք ասում, եւ մենք առաջնորդվում ենք քիմիական անվանումներով, բայց մենք նաեւ հաշվարկ ենք արել, բոլոր հնարավոր Հայաստանում բրենդային անուններն էլ ենք ցանկավորել, եւ ինչպես ասացիք, մեր փոխհատուցման գնից ավել արժեցող դեղերը քաղաքացին եւս կարողանալու է ձեռք բերել համավճար իրականացնելով։